Մոսկվայում կայացել է Ադրբեջան-Ռուսաստան տնտեսական դիվանագիտություն և գործընկերության ռազմավարություն թեմայով ֆորումը։ Միջոցառման մասնակիցները նշել են, որ Ռուսաստանի և Ադրբեջանի միջև առևտրատնտեսական և հումանիտար կապերը կրում են գործընկերային և փոխշահավետ բնույթ և հաջողությամբ զարգանում են։ Այսօր նորից է սկսվում ոչ միայն Ադրբեջանի, այլև ամբողջ տարածաշրջանի համար։ Մեր հարգելի նախագահ Իլհամ Ալիևը իր ելույթներում արդեն մի քանի անգամ նշել է, որ մեծ հնարավորություններ են բացվում ոչ տարածաշրջանի զարգացման համար։ Եթե մեր հարևանները իմաստուն գտնվեն և ընտրեն տնտեսական փոխգործակցության ճանապարհը, ապա դա անշուշտ օգտակար կլինի ոչ տարածաշրջանի համար։ Ներկադրությամբ Ադրբեջանն ու Ռուսաստանը կենտրոնացված են տարածաշրջանային նշանակության խոշոր լոգիստիկ նախագծերի վրա։ Մենք ակնկալում ենք առևտրաշրջանառության ծավալների աճ։ Խոսքը գնում է ինչպես ներկրման, այնպես էլ արտահանման մասին։ Մեր միջպետական հարաբերությունների ռազմավարական գործընկերության հիմքում դրված են մեր նախագահների անձնական հարաբերությունները։